Բարելույս սիրելի հետևորդներ ջան, առավոտ շուտ իջել էի ներքևի հարևանիս տուն, հարցը փորձ անելու, զրուցելու, հիմա տուն եմ գնում, սիրտս չի խաղաղում, ուզում եմ հասկանամ, ինչ կատարվեց, հատես ավտոնից գնա, ես էլ կանգ առնեմ, բայց արդեն շոքը բռնել է, շատ զրուցեցի այդ հարևանիս հետ, այսօր ոչ աշխատանքային օր է և մեր երկրում հայոց աշխարհում տոն է, շնորհավորում եմ բոլորիս այդ առիթով և թող Աստված պահի և պահպանի մեր հայոց աշխարհը, խաղաղ ապրենք մեր երկրում, սիրելի հետևորդներ ջան, ասել եմ այստեղ արդեն, ու այս կողմից արդեն պտտվեմ, ստեղ մեր ճամփեն դիք է և մի քիչ կամաց քայլեմ, համել որ անհանգիստ եմ լինում ինչ-որ բանից, մի տեսակ շունչս կտրվում է, մեղուները առավոտ շուտ արդեն հավաքվել են ակացիաների վրա, այս կողմի ակացիաները սպիտակ է, հեսա ներքևում կա, մոտեցնեմ, այն ներքևինը վարդագույն է, այս սպիտակ է, նենց էլ են ուշաբուրում, բայց ոչ մի բան աչքս չի գալիս, սիրելի հետևորդներ ջան, ամենուր ծաղկում կա ճանապարհաեզրերին, կակաչներն են ծաղկել, և ինչպես որ իմ բաղ ու բաղչերն ակացիներով շրջապատված, հեսացից եմ տալիս այդ վրախած տանը, հենա երևում է, մինչև ամբողջ չափարը ակացիներով չափարած է, ով գիտի քանի տարի, հա, այդ ժամանակ թենց է եղել, հմիա որ պարս պապատում են մարդիկ և ճիշտ են անում, մի քիչ կանգնեցի շունչ առա, սիրելի հետևորդներ ջան, և արդեն հասնում եմ իմ տուն, գնամ, ես եկա հասա իմ տուն, ոչ մի գործ չեմ կարում անեմ, հեսա խաղողի վազերը տեղ փչելու է, տերևը մեծանում է գնալով, քաղելու է տերևները, ստեղ վարդս է ծաղկել, հեսա, այս կողմն էլ է բացվել, պտտվեմ ցույց տամ, կակաչները իմ մոտ էլ է ծաղկում, վայրի կակաչները, պտտվեցի այս կողմ, ինձ մի քիչ տրամադրեմ նաև ձեզ, այս ջերմոցային վարդն է սիրուն, այս կողմը ծիրանագույն վարդն է, և այս կողմը կառալվի վարդ բացվել արդեն ներքևում, և առաջ գնամ, պիոններս էլ են բացվում, ես մի կոկոմը փակա, այս մեկը մի թերթիկը հետ է գնացել, բայց այս մեկը լրիվ բացվել է ու շատ քաղցր է բուրում, պիոնների վրա մեղուները հավաքվում են, կեսօրվա ժամերին կհավաքվեն, ես լավ գիտեմ, գնանք սպիտակ պիոնն էլ ցույց տամ,
Այս կողմի վարդերը դեռ չի բացվում, սպիտակ լիլիաներն էլ դեռ փոքր են, բայց սպիտակ պիոնս այսինքն սիրուն բացվել է, թեթև քամի է և այս շոքորով, որ առավոտ այդ շոք աբռնել, կարողանում ենք լավ զգալ։ Տեղ ցիցակոլները օրեցօր մեծանում են։ Հեսա, չգիտեմ կերևա թե չէ, արև այս կողմից աչքերս ծակում է։ Լավ դե սիրելի հետևորդներ ջան, գնանք տուն։ Մի քիչ էլ տնից զրուցեմ։ Այս մի տեսակի կալանխա են, դեռևս ծաղկունքի մեջ է, ամբողջ ձմեռ ծաղկեց ու ծաղկեց, ու էլի կոկոններ կան։ Մի թփի վրա 3 գույն, սպիտակ, ծիրանագույն, վարդագույն, ահա մոտեցնեմ, փորձում եմ տրամադրությունս փոխել և նաև ձեր տրամադրությունը, քանի որ դուք էլ ինձ հետ շատ եք սրտնեղվել, այստեղ դեռևս կոկոնները փոքր են, այստեղ գնալով մեծանում է, կոկոններ դեռևս չկա և գնանք տուն։ Սիրելի հետևորդներ ջան, եկել եմ կոֆե եփելու, դուք էլ եփեք և միացեք ինձ։ Շատ ժամանակ անցել, որ ներքևի հարևանիս տնից եկել եմ, հետո որ արդեն տուն հասա, ուզեցի ձեզ միանալ, պատրաստություններ տեսա այդ ուղղությունով, բայց քանի այդ թեմաներից խոսում էի, հուզմունքս ավելի էր շատանում, դեռ սիրտս չէր խաղաղվել, սկսա ճանապարհից, թեպետև երբ որ հարևանիս հետ զրուցում էի, շատ բաներ իմացա, շատ խորհուրդներ ստացա և շատ պատմություններ լսեցի իրենից, բայց դարձյալ, երբ որ դուրս եկա արդեն ճանապարհի նորից, սկսեցի նույն վիճակում հայտնվել, հիշեցի իմ շանը և էլի սիրտս չէր խաղաղվում, այդպես էլ հենց ձեզ միացա և հետո որոշեցի այդ վիճակում ձեզ չմիանալ, քանի որ սիրելի հետևորդներ ջան, ինչպես որ ծիծաղը, այնպես էլ տխրությունը և այլն, ինչպես որ գրիպն է վարակիչ, այդպես փոխանցվում է մարդկանց և չուզեցի, որ այս անգամ էլ այդքան հուզված վիճակում ձեզ միանալ, ուզեցի մի քիչ սիրտս խաղաղվի ու նոր միայն ձեր հետ կարողանամ զրուցել։ Հիմա այս իմ սիրուն բաժակը, որ ձեռքս եմ վերցրել, իմ անվան առաջին տառը վրան ամրացրած, դաջված չէ, ամրացված է, սիրելի հետևորդներ ջան, սա իմ աղջկա նվերն է, տատևի նվերն է, ձեռքի աշխատանք է, Որթան ֆիրման է, ճիշտ է ցույց եմ տվել, բայց նորից եմ ցույց տալի, քանի որ նոր հետևորդներ ունեմ և ուզում եմ իրենք էլ իմանան, միգուցե դուր գա և իրենց անվանատառով ուզենան ձեռք բերեն Որթան Կարմիրի ֆիրմայից, սա ռեկլամ չէ, սիրելի հետևորդներ ջան, հատկապես իմ այս տխուր ու հուզված պահին, սա ուղղակի սովորական առօրյա շփում է էկրանից այս կողմ, այդ կողմ, որ ես միշտ իմ առօրյա իմ տխուր և ուրախ պահերով, իմ գործերով ձեզ եմ միանում։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ իմ կողքին եք այս ընթացքում, ամեն հարցում, ամեն ժամանակ, լինի առավոտ, լինի կեսօր, թե կեսգիշեր, դուք ինձ եք միանում և ձեր լայքերով, ձեր բարի խոսքերով, ձեր սմայլիկներով ինձ ոգևորում եք, ոգեշնչում եք։ Շնորհակալ եմ, որ իմ զրուցակիցն եք և իմ կողքին եք այսքան ժամանակ։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչու եմ հենց այս բաժակը բերել, քանի որ սենյակում նաև շատ եմ պտտվել, հետո միանգամից արդեն որոշեցի ձեզ միանալ և մի տեսակ ինձ համար
խորհրդանշանական էր անվան առաջի տարը, որ աչքիս լույսի պես եմ պահում այս բաժակը եւ պատահական եմ վերցնում ու սրանով կոֆե եմ վայելում։ Ինչ եմ ուզում ասել սրանով, որ արժանի լինենք մեր անվանը, մեր մարդ լինելուն եւ մարդ մնանք միշտ ամեն հարցում, սիրելի հետևորդներ ջան, չթշնամանանք։ Հիմա իմ բաժակը մի կողմ դնեմ եւ կոֆեն եփեմ։ Միգուցե դուք արդեն ձեր կոֆեն դրել եք եփվելու, ես էլ դնեմ։ Ովքեր թե են սիրում թե, ովքեր հյութ, մի բաժակ հյութ լցրեք։ Մի քիչ զրուցենք իրար հետ։ Միշտ էլ որ մարդը ինչ-որ մի բանից ազդված է լինում, ինչ-որ մի թանկ բան է կորցնում և էմոցիաները շատանում են, ինչպես որ իմ մոտ է, ինչքան էլ որ ես կամքով ուժեղ եմ, սիրելի հետևորդներ ջան, ինչքան ծանր աշխատանքներ անող եմ, բայց և սրտից շատ փուխ եմ ու շատ եմ լաց եղել, չեմ թաքցնում, միամտություն չհամարվի, իսկապես լաց եմ եղել։ Երբ որ կապվում ենք մեր կենդանիների հետ, այդպես է լինում, շատերդ գիտեք, կամ լսել եք, կամ ձեր մաշկի վրա զգացել եք։ Ես դա արդեն գիտեմ ձեր գրառումներից, դուք ինձ տեսնում եք, ես ձեզ ոչ, բայց ես ձեզ ճանաչում եմ ձեր գրած յուրաքանչյուր բառից, տողից և իհարկե սմայլիկներից, որոնց լեզուն շատ լավ եմ հասկանում։ Սիրելի հետևորդներ ջան, այս ընթացքում շատ զանգեր եմ ստացել ծանոթ և անծանոթ մարդկանց կողմից, բարեկամների, հարազատների կողմից, նույնիսկ այն մարդկանց կողմից, ովքեր իմ համագյուղացին են և եթե բարեկայլուս էլ չկա անգամ, բայց իրար ճանաչում ենք, չէ, մի գյուղից ենք, համար ճարելն էլ դժվար չէ, զանգել են, հարցուփորձ են եղել, նույնիսկ շուն են առաջարկել, պատկերացնում եք, ես էլ ասել եմ, ես իմ շունն եմ ուզում, ուրիշ բան չեմ ուզում, նույնիսկ բարեկամներից են եղել, որ ինձ շուն են առաջարկել, ասելով ուզում ես մի ավտո շուն բերեմ, անհնարինը կանեմ քո համար Անուշկա ջան, բայց ասել եմ նորից չէ, ես իմ շունն եմ ուզում, որը ցավոք սրտի չեմ կարող հետ վերադարձնել արդեն ուշ է։ Սիրելի հետևորդներ ջան, ինչքան էլ որ այս աշխարհում լավ մարդիկ կան, բոլորս էլ գիտենք, այդքան էլ նաև վատը կա, չարն ու բարին, ուրախությունն ու տխրությունը իրար կողքի քայլում են մշտապես եւ հատկապես ովքեր են թշնամի ձեռք բերում, ովքեր մի քիչ ակտիվ են լինում եւ աչքի են ընկնում։ Ես անձամբ թշնամիներ չունեմ ինձ, որ իմանամ, էս ինչը իմ թշնամին է, ոչ մեկի վրա սիրտս սև չեմ անում, իսկապես ոչ մեկին չեմ անիծում և ինչպես որ երեկվա վլոգում ասեցի, վերև Աստված, ներքև մենք։ Այդ շոկը անցել է, սիրելի հետևորդներ ջան, եղանակը նույնիսկ մռայլվում է և կիսաթև շորս փոխել եմ, մի քիչ տաք եմ հագնվել, այ այդքան ժամանակ անցել, դռները բաց էի թողել, և քանի որ տաք էր, մի քանի ճանճ են ներսով ոսկել նույնիսկ և հիմա նրանց էլ դուրս կհանեմ, ոչինչ, կյանքս հունի մեջ կգցեմ և առաջ կշարժվեմ, եթե հետ նայենք, չեմ կարող ապրել, սիրելի հետևորդներ ջան, տեսնում եք, որ ժպտում եմ, քանի որ ես միշտ իմ վլոգների մեջ ձեզ խորհուրդ եմ տվել, տրամադրել եմ, ասել եմ անկախ ամեն ինչից, ժպտացեք և այդ պահին կզգաք, որ ամեն բան կտրուկ փոխվում է, բայց մեր մեջ ասած, ես դա չէի կարողանում, խորհուրդ տալը միշտ հեշտ է, բայց որ մեր մաշկի վրա զգում ենք, դա իսկապես շատ դժվար է։ Ես էլ միամիտ լոռեցի եմ, սիրելի հետևորդներ ջան, դա լոռեցիներին միամիտ են ասում, չէ, բայց այդ միամտությունը տգիտություն չէ, սիրելի հետևորդներ ջան, այդ միամտությունը բարություն է։ Երբ որ ինչ-որ էին առաջարկում, թե անծանոթ և թե բարեկամ, ես ասեցի, ես իմ շունն եմ ուզում, հիշեցի խեղճ Գիգորին, Թումանյանի Գիգորին, որ ասում էր, ապի ջան, ես մեր աղբրի ջուրն եմ ուզում, ես իմ նանի թխած բիլիթն եմ ուզում, ես էլ իմ շանն եմ ուզում, բայց ուշ է արդեն, ոչինչ։
Այդ մասին, որ խոսում եմ, հուզվում եմ, սիրելի հետևորդներ ջան, եւ չեմ ուզում նորից նույն վիճակի մեջ հայտնվել եւ ձեզ էլ ինձ հետ այդ վիճակի մեջ գցել, քանի որ արդեն ինձ գրել եք, որ ձեր հետ նույնպես այդպիսի դեպքեր ա եղել, նույնպես ձեր շանը թունավորել են, վնասել են եւ դուք էլ ունեք նման կորուստներ եւ այդ ամենի միջով անցել եք ու ձեր մաշկի վրա զգացել եք։ Չեմ ուզում նորից ոչ մեկից վերքերը թարմացնել եւ նույնիսկ ուզում եմ այս թեման փակել ընդհանրապես։ Իմ կոֆեն եթեց, մի փոքր էլ սպասեմ, լավ եփի, քանի որ պիտի մի քիչ զրուցեմ, զրուցելուց հետո այդ ընթացքում կհովանա, կդառնա իմ սիրելի խմելու աստիճանի, զրույցից հետո իմ կոֆեն կվայելեմ։ Այսօր չեմ կարող ոչ մի գործ անել, հատկապես այս վիճակում։ Իմ շան կորստից հետո նույնիսկ իմ վիճակի մասին եմ մոռացել, ինչքան էլ որ ցավել է, ինչ որտեղ դա եմ մոռացել, քանի որ շատ էի կապվել իմ կենդանու հետ։ Չգիտեմ, սիրելի հետևորդներ ջան, արդյոք կարող եմ էլի շուն պահել, թե ոչ, քանի որ ես նվիրվել գիտեմ, ես կապվել գիտեմ, ես սիրել գիտեմ եւ շատ եմ վախենում, որ եթե նորից շուն ունենամ, նորից շատ կապվեմ, նորից շատ սիրեմ, չգիտեմ, այսպես։ Բայց քանի որ ես կոտրվող տեսակ չեմ, եթե շուն չպահեմ, կնշանակի ես կոտրվեցի եւ նորից շուն կպահեմ, քանի որ այդ շատ զանգերի հետ մեկտեղ, իհարկե նաեւ իմ ընտանիքը ինձ հետ այս ամենի միջով անցել է, բոլորս տխրել ենք, բոլորս հուզվել ենք, հատկապես քանի որ թոռներս պիտի գային ամռանը եւ անհամբեր սպասում էին, թե երբ պիտի իմ շների հետ խաղան, նկարվեն։ Սիրելի հետևորդներ ջան, երբ որ դաթևիս հետ խոսում էի, ուզում եմ այդտեղից սկսել։ Դու մտածելու բան չունես, ասեց մամ ջան, մի քիչ որոշ ժամանակ կանցնի, քանի որ թունավորման նշաններ են եղել, մի քիչ տարածքն ավելի լավ կմաքրվի, հետո ինձ համար նոր շուն կբերի իմ աղջիկը, շատ չխորանամ այդ ուղղությունով, թե ինչպես ժամանակը կգա կասեմ, եւ սիրելի հետևորդներ ջան, ասեմ, որ ես արդեն իմ բակը մաքրել եմ, հեղուկաջուր եմ պատրաստել, այդ տեղերը մաքրել եմ, այդ հետքերը վերացրել եմ, նաեւ ժավելի ջուր եմ պատրաստել, դրանով եմ մաքրել, որպեսզի վարակը վերանա, քանի որ երեք շատ վատ վիճակում էի ու չէի կարողանում ոչ մի գործ անել, հավելից բաց թողեցի, որպեսզի մի քիչ քուջուջ անեմ, քանի որ չէի կարողացել խոտ տալ իրենց ու ոչ մեկին էլ չդիմեցի, որ գան իրենք խոտ տան, ուզում էի մենակ մնալ, ուզում էի լուռ մնալ, բայց սիրելի հետևորդներ ջան, լավ գիտեք, որ նաև այդպիսի պահերը շատ են մեզ օգնում, երբ որ մենք ուզում ենք մենակ մնալ, երբ որ մենք ուզում ենք լուռ մնալ, ինչ-որ մի ձևով մեր այդ մտքերը իմի բերել եւ մեր հոգին խաղաղեցնել։ Ամենալավ բժիշկը մենք ենք, յուրովի, ամենքս մեր համար բժիշկ ենք, ամենքս մեր համար հոգեբան ենք, ես իմ խորհուրդը ձեզ եմ փոխանցում, որ դուք էլ այդպես վարվեք եւ ծանր ժամանակ, ինչ-ինչ պատճառներով, անկախ նրանից թե ինչ, լինեք ձեր բժիշկը եւ լինեք ձեր հոգեբանը, ամենակարևորը։ Դա շատ կարևոր է, քանի որ ամենքից լավ մենք ենք ճանաչում մեզ եւ ամենքից լավ մենք գիտենք մեր հոգեվիճակը եւ նորից մեզ կարող ենք վեր բարձրացնել, հատկապես, որ այսքան շատ սիրող մարդիկ կան ինձ, այսքան լավ մարդկանցով եմ շրջապատված, դրա համար ես շատ շնորհակալ եմ բոլորին։ Սիրելի հետևորդներ ջան, ես թշնամիներ չունեմ, չկա մեկը, որ ասեմ, նա իմ թշնամին է, նա արեց, կամ այն մյուսը արեց, սիրտս ոչ մեկի վրա սև չեմ անում եւ չեմ անիծում։ Աստծուն եմ հանձնել, եթե մարդու ձեռքով է, եթե մարդու ձեռքով չէ, ապա ոչինչ, անցած լինի։ Ինչքան էլ որ կապվել էի, մի խոսքով, ինձ հասկացաք,
Սիրելի հետևորդներ ջան, Հարիվանիս հետ զրուցելով, շատ խորհուրդներ, շատ պատմություններ լսելով, այդ նույն բաները նաև իր հետ է կատարվել, իր պահանջների հետ է կատարվել, շատ խորհուրդներ, շատ ձևեր, շատ տարբերակներ, եւ այդ ամենը ես իմի բերելով հասկացա, որ այդպես պատահում է։ Անցած լինի նորից եմ ասում, այն ժամանակից կմոռանամ, բայց երբեմն հիշելով, լավ բաներով կհիշեմ, սկսեցին նորից թոփերը կրակել, առավոտվա շոկը շատ ուժեղ էր եւ հիմա էլ եղանակը փոխվում է, այսօր նույնիսկ իմ մեղուների նայելու օրն էր, դա էլ չկարողացա, պատկերացնում եք հիմա իմ հոգեվիճակը եւ դրա համար ուզում եմ, որ զուսպ լինենք ամեն հարցում, երեկվա վլոգի տակ մարդիկ եղան, ովքեր իրենց կարծիքը հայտնեցին, չեմ ուզում բարձրաձայն ասել, շատերդ կարդացել եք, գիտեք, եւ արժանի չեմ համարում բարձրաձայն ասել, այլ արժանի եմ համարում այն մարդկանց գրառումները բարձրաձայնելու, ում սիրտը ցավացել է, ով նույնպես իր մաշկի վրա զգացել է իմ այս վիճակը եւ ձեր պատմություններով, որ կիսվել եք ինձ հետ, թե ձեր շների հետ ինչ է կատարվել, շնորհակալ եմ ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Դրանով անգամ ինձ տրամադրել եք, ես հասկացել եմ, որ ես մենակ չեմ եւ մենակ ինձ հետ չէ, որ կարող էր այդպես պատահել եւ ամենտեղ պատահում է դա, քանի որ մեծ աշխարհում ենք ապրում։ Իսկ այն մարդիկ, ովքեր տխուր սմայլիկներ են ուղարկել ինձ, դա նույնպես ես հասկանում եմ, որ դուք եք տխրել եւ հոգեպես ճնշվել, բոլորիդ շնորհակալություն, որ իմ կողքին եք այսքան ժամանակ եւ ինձ լավ եք հասկանում։ Տաթևս որ ասեց այդ մասին, որ ինձ նորից շուն կբերի, շատ եմ ուրախացել, քանի որ ես շատ եմ սիրում կենդանիներ եւ կպահեմ, չեմ հրաժարվի։ Իսկ իմ վիճակի մասին, իմ առողջականի վիճակի մասին մի փոքր ասեմ, քանի որ գիտեմ այդ մասին նույնպես անհանգիստ եք, սիրելի հետևորդներ ջան, եւ քանի որ այսօր ոչ աշխատանքային օր է, տոն է Հայաստանում, ապա չուզեցի, որ գնալ իմ պատասխանը վերցնելու ետևից, հատկապես, որ 3 բժիշկը տեղում չէր, այսօր առավել ևս տեղում չի լինի, մարդիկ կան շատ մեր գյուղից, որ գնում են Ալավերդի քաղաք, նաև այդ հիվանդանոցում աշխատողներ կան մեր գյուղից, կտեղեկացնեմ, եւ իմ այդ պատասխանը ինձ կուղարկեն, եւ հենց որ ինձ կհասնի, այդուհանդերձ ես պիտի մոտենամ մեր գյուղի բժշկուհուն, նորից ցույց տամ, խորհրդակցեմ, որից հետո նոր ձեր հետ այդ թեմայով կզրուցեմ, սիրելի հետևորդներ ջան, բոլորիդ անչափ շնորհակալ եմ, լավ եղեք, առողջ եղեք, զգույշ եղեք։